Մայր Աթոռ Ս Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանը հայտարարում է 2021-2022 ուսումնական տարվա ընդունելություն։ Գևորգյան հոգևոր ճեմարան և Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոց կարող են ընդունվել Հայաստանի Հանրապետության և այլ երկրների մինչև 25 տարեկան արական սեռի քաղաքացիներ, որոնք ունեն միջնակարգ կամ բարձրագույն կրթություն, զավակն են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Դիմորդները գրավոր քննություն են հանձնելու հայոց լեզու առարկայից և բանավոր հայոց պատմություն և հայ գրականություն առարկաներից։ Հարցազրույցի միջոցով կստուգվեն նաև երաժշտական և քրիստոնեական գիտելիքները։ Դիմորդից պահանջվում է ներկայացնել դիմում, կրթության վկայական, մկրթության վկայական, ինքնակենսագրություն, բնութագրեր եկեղեցու հոգևոր հովվի և դպրոցի տնօրենի կողմից, տեղեկանք բնակավայրից, բժշկական բավերացման տեղեկանք, զինվորական դրության մասին փաստաթուղթ, անձնագրի պատճենը, երկու լուսանկար։ Փաստաթղթերը ներկայացնել Գևորգյան հոգևոր ճեմարանի քարտուղարություն մինչև օգոստոսի 20-ը, շաբաթվա բոլոր օրերին ժամը 10-ից 15-ը։ Հեռախոս 010-517-322, 098-084-03։